Հայաստանի էլեկտրական ցանցեր, քանի որ շատ եք վարձացնում ընկերության սեփական տիրոջը, պարոն Կարապետյանի ինքը գրել է, որ խնդրի ստեղակ են, ահազանգերը գիտեն, և 2020 թվականին 60 միլիոն դոլար ներդրումային ծրագիր են իրականացնում հենց այդ խնդիրին լուծելու համար, և առաջիկա ինքը կգա Հայաստան, հանդիպում կքննարկենք նաև այս հարցը, ինքը այդ հարցով պետք է առաջընթաց ունենանք տեղակայք,